Մարտունու շրջանի Սոս գյուղում կարծես թե կան նպաստավոր պայմաններ գյուղատնտեսությամբ զբաղվելու եւ եկամուտ ստանալու համար։ Կառավարության ղեկավարը թվարկում է այն հնարավորությունները, որոնցով գյուղն առանձնանում է մյուսներից։ Թայգիներով ամենաշատը ծերնա։ Ամարասովի տոնիկ։ Վերքատությունը միշտ պիտի լինի ավելի բարձր։ Խաղողայգիները լավա վատա։ Այսինքն կարծես թե ձեր պայմանին ավելի վատ չի, քան մնացած գյուղերում։ ՄՏԿ-ի հիմնումը այս շրջանում նպատակ էր հետապնդում հավելյալ հնարավորություն ընձեռել Ամարասի հազարավոր հեկտար հողատարածքների մշակության համար, եւ այս աշխատանքներում ակնկալվում էր, որ ակտիվ կներգրավեն նաեւ սոսեցիները, սակայն հնարավորություններով աչքի ընկնող գյուղում հակառակ պատկերն է։ Մեծ թիվեն կազմում արտագնա աշխատանքի մեկնողները։ Արահարությունյանը տեղյակ է վիճակագրությանը, եւ գյուղ կատարած այցելությունը նաեւ միտված էր նրան, թե ինչ անել, որ սոսեցին աշխատի իր գյուղում եւ ունենա եկամտի աղբյուր։ Ցավալի է, որ դրսում եկամուտ վաստակողը խորշում է նույն աշխատանքը իր հայրենիքում կատարելուց։ Համայնքի ղեկավար Հունան Գրիգորյանն ասաց, որ վերջերս 12 հոգի հետ են վերադարձել արտագնա աշխատանքից։ Վարչապետի հորդորն էր աշխատանք տանել նրանց հետ եւ տեղեկացնել, որ կարող են աշխատել հենց հայրենի գյուղում։ Շուտով սկսվելու է սոսի դպրոցի շինարարությունը։ Հիմնականում պիտի աշխատվի սոսեցիներ։ Շինարարությունը ինքը տևելու առնվազն 2 տարի։ Այդ 2 տարվա ընթացքում կոնկրետ համալիր ծրագրեր եք մշակելու մշտական աշխատատեղ ունենալու ուղղությամբ։ Մի քանի տարով մշտական աշխատատեղ կապահովի նաև գյուղամիջյան ճանապարհների շինարարությունը։ Նման փորձ կա արդեն ճարտարում։ Պետությունը տրամադրում է անվճար շինաքարը եւ համապատասխան այդ ավազանյութը, բարերարը, օրինակ բարերար ճարտարից առաջիկա հանդիպումը ունենալու հետը համայնքի ղեկավարը, որն է դրամական միջոցներն է տրամադրում մարդկանց աշխատելու համար։ Համ ձեր ճանապարհին կբարեկարգեք, համ կաշխատիք։ Սա տևելու է սոսում առնվազն 3 տարի։ 3 տարի 15-20 միջև 30 ջահել առավոտի ցիրիկուն ունան կարող աշխատել։ Վարչապետ Արահարությունյանը հավաստիացնում է, որ աշխատատեղ ստեղծելու համար ներդրումների հնարավորությունները քիչ չեն։ Շինարարությանը զուգահեռ նոր ծրագիր է նախատեսվում կյանքի կոչել արդեն մեքենատրակտորային կայանի հետ համատեղ։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։